տանը։ Այստեղ մի լուրջ խնդիր կա, որովհետև այստեղ նստող անձը ոչ թե Հայաստանի Հանրապետության նախագահն է, այլ ԿՊ խմբակի կողմից ընտրված, կամ ավելի ճիշտ կլինի ասել Նիկոլի կողմից նշանակված խամաճիկը։ Նա այստեղ է գործուղվել ոչ թե սահմանադրությունը պահելու, այլ ԿՊ շահերը պահպանելու։ Նա այստեղ է եկել որպեսզի լրի իր հիմնական առաքելությունն այստեղ, ամեն բան տեսնելը եւ ամեն ինչի մասին լրելն է։ Նա լրում է, երբ հաղթվում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Նա լրում է, երբ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից առևանգվում է հայ զինծառայող։ Այստեղ նստած անձը տակում է, ստորագրում է ցանկացած օրենք, որ գալիս է ազգային ժողովից, բայց նույնիսկ ծպտուն չի հանում, երբ հրապարակվում է Գագիկ Ջանգիրյանին։ Մասնակցությամբ ձայնագրությունը որն ուղղակի շանտաժի մասին էր, ասում է, կամ գնա կամ գործ ենք կարելու, այստեղ նստող մարդը, որ պետք է սահմանադրության ոգին ու տառը պահել, նորից լռում է։ Նա լռում է, երբ քաղաքական ճգնաժամ կա, երբ հատուկ միջոց է կիրառվում ժողովրդի նկատմամբ, հետապնդվում է ցանկացած մեկը, ով այլախոհ է։ Տեսեք, մեր քաղբանտարկյալների նկարներ են այստեղ, տասնյակ քաղբանտարկյալների առկայության դեպքում այս անձը լռում է, նորից եմ ասում, սրա միակ առաքելությունը լռելն է, ուրիշ բան չունի անելու եւ բացառապես պահելու ԿՊ խմբակի շահերը։ Առհասարակ պարլամենտական երկրում ինստիտուտը նախագահական անարգվել է։ Նախորդ Հանրապետության նախագահ Արմենը Սարգսյան, լինելով նախագահ, պաշտոնավարող ղեկավար, հրաժարական է ներկայացնում մեկ այլ երկրի տարածքից, նույնիսկ հարկ չհամարելով գալ ու քաղաքացիներին բացատրել, թե որն է պահան, թե ինչու է հեռանում։ Այստեղ նստողը հրաժարական չի տվել, բայց միևնույն է, չկա, նրա փոխարեն ցանկացած մեկը լիներ, նույն բանն է լիներ, կամ առհասարակ, եթե նրա աթոռը թափուր լիներ, դրանից որևէ բան չէր փոխելու, որտեղ նա ունի զրո գործառույթ, որ վերաբերում է երկրի շահերին։ Բայց, սիրելի ժողովուրդ, մենք միասին վերականգնելու ենք սահմանադրության տառն ու ոգին, այնպես որ պայքարը շարունակվում է։